ուղիղ եթերից մի հատված նշեմ, նաև մինչ այդ հատվածը լսել է հարգելի հեռուստադիտողներ, նշեմ, որ քիչ առաջ այս հատվածով անցան ռուս խաղաղապահ առաքելության ներկայացուցիչների մեքենաների շարասյունը, իսկ այս պահին այստեղ Եվրամիության դիտորդական առաքելության ներկայացուցիչները ժամանեցին, թե ինչ նպատակով առայժմ հայտնի չէ։ Thank you.
Հա։ Դիտարկում եմ։ Դա օտելը դա։ Ոչինչ կամ աչքի, հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք աշխատանք Գորիս Ստեփանակերտ ավտոճանապարհի փակ հատվածում, այստեղ քիչ առաջ ժամանեց Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության ներկայացուցիչների խումբ, նրանք հրաժարվեցին հարցերի պատասխանել, քանի որ թույլտվություն չունեին և նշեցին, որ այստեղ են միայն դիտորդական առաքելություն իրականացնելու նպատակով և արձանագրում են ճանապարհահատվածին տեղի ունեցող իրավիճակը, նշեմ, որ այստեղ